Արդյոք ձեզ հարգելի հայրենակիցներ, կարճացնելու պատճառով ողջունը կրճատել եմ, ուրեմն ես կուզենայի այսօր մի քիչ փոխել թեման և առաջարկել, շատ արդեն առաջարկները շատ է, բայց չեմ անում, ոչ մեկի կողմից առանձնապես ակտիվություն, պատմություններ հա գրում եք, շատ մարդ է հիմա արդեն մտնում, հետարքիր պատմություններ, Գորիսի մասին իրանց բանաստեղծություններ դնում են, բայց կա լավ թեմա, որ Գորիսեսների, հայտնի Գորիսեսների ֆրազաներ ունեն, որոնք հետագայում դարձել են թևավոր խոսքեր, վերջը, նու բարևալուտից սկսած, M1-ը, որ Երևանցուն բացատրում է հյուրանոցի տեղ, ասում են այդ Ջելունաբոյին տանը կողքին, ես ինչ մանում, ես երելի պրծավ, բազմակետ շարունակեմ, վերջ շատ ենք օգտագործում այդ ֆրազան բոլոր առումներով. Ես հիշել եմ մի հատ կատակի պահ, որը 7000 տարիքում հեռացել է կյանքից, ես ստեղ իմացա հետագայում. Ուրեմն 80-ականների կեսերն էր, տանը սև սպիտակ տելևիզոր դերերս հերսացույց պահել էի, փչացավ, ասի դե լավ, դե փչացավ, խոմ չեմ թափելու, տանը թողնային սպալնայում դրած նայում եմ, վերջ տարա մարդիկի արեստանուցը հիմիկվա այդ սև շենքը, որ կա կենցաղի քաղաք կենտրոնում ֆանտաների դիմաց, տարա տեղ վարպետը, ազատ վարպետը Արտուշներ, երևի մեր հասակակից կլներ, էլի թևավոր խոսքով ասած այն, որ Ցիկլոպիս փողոցում էր ապրում, երևի թե Ոսկանյան ազգանունը չեմ հիշում, վերջ կատակաս էր տղա, լավ հումորով, վերջ մի քանի օր անցավ, զանգում եմ, պատրաստա Արտուշ չէ, պատրաստա չէ, հալա պատրաստ չէ, վերջ մի անգամ ուր փաթեր, ասի Արտուշ ուր փաթա, էլի հետո շաբաթ կիրակի դուրս չեմ գալու, մի մետր էլ ձյուն դրած էր, վերջ ասես լավ արի, գնացի տեսնամ, այստեղ նայցնամ մեր տրեզերան եմ տեղ, բայց հալա չի հավաքել, ասմա սպաս եսա, միք սպասի եսա, կրիշկան դնեմ, վերս պատրաստա, վերջ գնաց նեղես մի հատ կանաչ գույնի կրիշկա բերեց, ասեմ Արտուշ, սա մեր տելևիզոր կրիշկա չի, մեր է սերը, ասեմ, բայ գիրում չես, դեֆեկտը կրիշկի մեջ ինել էր, վերջ սաղացի ծաղեցին, պարզեց մեր կրիշկան արդեն ուրիշ վերա հավաքել էր դրել պատրաստների մեջ, փոխեց, բայց դե կարևորը հումորն է, որտեղ սրազում բերեց, ափսոս չկա հիմա ինքը, այդ տենց պատմություններ շատ կան, մտեք, միայն գրելով չէ, ես գիտեմ լավ առոգանությունով ինչքան խմբի անդամներ ունենք, կամաց ինձ դուրս մղեք էֆիրից, լավ մնացեք, հաջողություն։